Շնորհակալություն։ Գործընկերոջս առաջարկը, կարծում եմ, ուժի մեջ է լինելու էստակադայի հետ կապված։ Ես մեծ սիրով միանալու եմ այդ առաջարկին, պարոն քաղաքապետ, եթե այդ էստակադան կառուցվի, ես է կմիանամ անվանափոխության առաջարկին, անվանակոչման Հայկ Մարությանի անունով, բայց եթե էստակադան չկառուցվեց, խողովակը շատ քննարկվեց, կարող է, ես էլ այդ նախագիծը կբերեմ, քանի որ ձեռքբերումն է տա խողովակներ Monumenti այգու տակ, խողովակները կանվանակոչենք Հայկ Մարությանի անունով. Պարոն Ներսեսյան, ասում են, «Նադը բլը ձյորգծ»։ Ես չէի պլանավորում ելույթ ունենալ, բայց գործընկերներիս ելույթների ձեր արձագանքերը, հարցերի ձեր արձագանքերը ինձ այլ տարբերակ չթողեց։ Ուրեմն բյուջեի կատարողականը 58.2% է քաղաքապետարանի մասշտաբով, այսինքն աշխատակազմի աշխատանքը։ Ես խնդրում եմ, ես Կիկոսի մահը չսարքենք, ա եթե չլներ այն, չէր լինի այն, եթե գումարենք իրար կդառնա այս, հստակ 58.2% է, ճիշտ է։ Այո, այո։ Դուք հետո կմեկնաբանեք։ Ուրեմն այսօր առավոտյան ինձ զանգահարել է լրագրող, ասում է, որ քաղաքապետարանից, չգիտեմ ով է ասել, քաղաքապետարանից ասել եմ, որ դե գնումների գործընթացները երբեմն տապալվում է, գնումները ճիշտ չեն ընթանում, դրա համար կատարողականը ցածր է եւ այլ եւ այլ։ Ուրեմն 2.5 տարվա ընթացքում այս իշխանությունը, ճիշտ է, պարոն քաղաքապետ, պարոն Խաժակյանը մի փոքր թիվը կլրացրեց, ասեց 3, բայց 2.5 է, 2-ս էլ չի ամեն դեպքում, 2.5 է, դուք սեպտեմբեր ամսից քաղաքապետ եք։ Հոկտեմբերի 15-ից, շնորհակալություն։ Ես ձեզ մինչև վտել եմ ես շենքում տեսել, այսինքն դուք փորձում եք, թե ես 2010-ին էլ եմ ես շենքում եղել։ Պարոն քաղաքապետ, այդ մի ամիսն է ձեզ փեշքյաշ, այն որ քիչ առաջ ասում էիք, բոլորը այստեղ արտահայտվելու իրավունք ունեն, դուք բազմաթիվ անգամներ բոլորը համոզվել են դրանում, որ անջատում եք իմ խոսափողը, գոնե փորձում եք միջամտել, իդեպ մեկը դիմակի համար, որ չգիտեմ ինչ որ բան փոխվելա դիմակների առումով, թե ոչ, հիմա որևէ մեկին չեք անջատում եւ շատ վաղուց։ Պարոն Ներսեսյան, որ խոսքը ձեզ չի վերաբերվում անձամ, որովհետեւ դուք նոր եք պաշտոնավարում, բայց 2.5 տարվա ընթացքում ամեն ինչ ներկայացվում է տնտեսման տակ, այսինքն չարված աշխատանքները քաղաքապետարանը ներկայացնում է որպես տնտեսում, այդ մեղքա, մի ասեք դա տնտեսումը, որովհետեւ դա տնտեսում չի, եթե մենք այս տարի չենք արել օրինակ 200 մետր ասֆալտ, դա չի նշանակում, որ մյուս տարի 400 մետր չենք անել, այդ բյուջեում գումարները որ մնում են, դա նշանակում որ քաղաքային իշխանությունը տապալել է ուղակի, ուղակի չի արել այն, ինչ պետք է անի, ու այս կողմից այն կողմ գումար տեղափոխելով ու համոզելով մեզ Կիկոսի մահը եւս մեկ անգամ եմ ասում դարձնելով, որ քաղաքապետարանը աշխատել է լիարժեք, ոչ, աշխատել են թաղապետարանները, աշխատել են վարչական շրջանները, աշխատել են այնքանով որքանով, ամեն դեպքում վարչական շրջանների ցուցանիշը այդքան ցածր չի, ինչքան քաղաքապետարանի աշխատակազմի ցուցանիշը, որևէ գործով ես շոշափելի չեմ տեսնում, որ գոնե ինչ որ ոլորտում 2.5 տարի է աղբը հավաքել ենք, ապրեք, ապրեք, որ աղբը հավաքել եք, ուրիշ, ուրիշ, 2 գիծ, 2.5 տարվա արդյունքը միայն եղելը, մի քանի գազել բարիս ամենաբուն իմաստով, սա աշխատանք չի, քաղաքը իներցիայով ավելի լավ կաշխատի եւ կապրի, քան ձեր կառավարման շնորհիվ կամ օրոք կամ իտապալոյի ձեր կառավարության։